Մենք ձեր տուն կարող ենք։ Ում միջոցով։ Սրբազան։ Ազատություն արդարներին։ Ազատություն արդարներին։ Ազատություն Սրբազանին։ Հարգելի հետևորդներ, այստեղ Բագրատ Սրբազանի աջակիցներն են, նրանք եկել են դատարանի բակ աջակցելու, հանդիպելու Բագրատ Սրբազանին։ Սրբազան մինչ հեռանալը այսօրվա դատական նիստից ապացույցների այս փուլն էին քննարկում, ինչպես կմեկնաբանեք։ Փաստը այլևս ոչ թե այլևս հիմա, այլ ընդհանրապես այսօր ուղղակի հաստատագրվեց վերստին, որ այն ինչ որ ներկայացնում են որպես ապացույց, որևէ առնչություն չունի ապացույց լինելու հետ։ Այսօր ներկայացրել են այսպես կոչված զենք զինամթերքներ, օրինակ, որը բացարձակ առնչություն չունի գործի հետ։ Բացարձակ։ Եւ տեսակ մեղադրողները տևապես խուսափում էին կոնկրետանալու, որոշակիանալու եւ որոշակի պատասխան տալ։ Մինչ այդ ներկայացնում էին մեզ, երբ հարցեր ենք տալիս, ասելով որ կգան որոշակիացնելու փուլը եւ դրա պատասխանները կտան։ Հիմա եկել ենք որոշակիացնելու փուլը, ասում են չէ, սպասենք, գնանք եզրակացության։ Անիմաստ։ Դատարանից արդարության, անաչառության Չէ, բացարձակ, ոչ։ Բացարձակ։ Հայաստանում ոչ արդար դատարան կա, ոչ էլ արդար դատավոր։ Հստակ ասում եմ ես։ Բացարձակ եմ ասում, չեմ ասում մեկ-երկուսը կան եւ չկա։ 10 րոպե սկսում։ Հաջողություն ձեզ։